Հայաստանը դիտարկում է Հնդկաստանի հետ պաշտպանական նոր գործարքներ կնքելու հնարավորությունը։ Զենիթահրթիռային համալիրներից զատ, ինչպիսին է Ակաշը, Հայաստանը դիտարկում է անօթաչու թռչող սարքերի եւ այլ զինամթերքի հնարավոր գնումը։ Այս մասին հայտնում է The Print առցանց թերթը։ Նկատենք, որ այս օրերին Հնդկաստանում է գտնվում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ The Print-ի աղբյուրների համաձայն Հնդկաստանի կառավարությունը հանդես է եկել Հայաստանի հետ պաշտպանության ոլորտում համագործակցության օգտին Հայաստանի դիտարկում է տեղական Ակաշ զենիթահրթիռային համակարգերի գնման հնարավորությունը։ Նաև կամիկադե անօթաչու թռչող սարքեր գնելու հնարավորությունն է դիտարկվում։ Նկատենք, որ Հնդկաստանից սպառազինություն գնելու մասին հայտնի դարձավ այս տարվա սեպտեմբերին։ Economic Times-ը կնքված գործարքի ընդհանուր ֆինանսական ծավալը գնահատում էր շուրջ 260 միլիոն ամերիկյան դոլար։ Հնդկական թերթի փոխանցումը այս գործարքով Հայաստանը դառնում է Պինակա ռեակտիվ համակարգերի առաջին օտարերկրյա գնորդը։ Հայաստանի կողմից Պինակա համակարգերի հնարավոր ձեռքբերման մասին առաջին անգամ սկսեցին խոսել 2018 թվականի ամռանը, երբ Հնդկաստան ժամանած հայկական ռազմական պատվիրակությունը ակնհայտ հետաքրքրություն էր ցուցաբերել այս զինատեսակի հանդեպ։